հաղորդման գործընկերն է Report.am կայքեջը։ Report.am իրադարձություններն այնպես, ինչպես կան։ Երկիր մեդիայի և ուրբաթակումբի խմբագիր հաղորդաշարը ողջունում է ձեզ։ Այսօրվա մեր քննարկման թեման Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման գործընթացի ներկափուլն է, Կազանում սպասվող եռակողմ հանդիպումից առաջ։ Սակայն մինչ ոլորտի փորձագետ վերլուծաբանների հետ մեր զրույցը կուզեին կանտրադառնալ օրերս աղմուկ բարձրացրած մի իրադարձության, որն ինչ խոսք կապված է մեր այսօրվա թեմայի հետ։ Ալեքսեյ Վենեդիկտովը պետք է հստակ պատկերացնի, ինչի կարող են հանգեցնել այս կամ այն հայտարարությունները, որ վերաբերում են Ղարաբաղյան կոնֆլիկտի չլուծված լինելուն։ Նման հայտարարությամբ է հանդես եկել Ադրբեջանում Ռուսաստանի արտակարգ և լիազոր դեսպան Վլադիմիր Դորոխինը, մեկնաբանելով Էխո Մոսկվի ռադիոկայանի գլխավոր խմբագիր Ալեքսեյ Վենեդիկտովի ասացները, որոնց հաջորդել էր պաշտոնական Բաքվի կողմից ռադիոկայանի փոխխմբագիր Սերգեյ Բունտպանին պերսոնա նոն գրատա հայտարարել է Լեռնային Ղարաբաղ այցելելու համար։ Մենք կապվեցինք Էխո Մոսկվայի գլխավոր խմբագրի հետ և խնդրեցինք պարզաբանել այն իրավիճակը։ Լրագրողները գործողվում են այն ժամանակ, երբ նրանց գործողում է գլխավոր խմբագիրը, եւ այնտեղ, ուր գործողում է գլխավոր խմբագիրը։ Ռուսաստանի օրենքի համաձայն այդ լիազորությամբ ես եմ օժտված, եւ չեմ պատրաստվում փոխել ոչ ռուսական օրենքը, ոչ էլ ռադիոկայանի կանոնները։ Բոլոր գործողումները որոշում եմ ինքս եւ միայն ինքս։ Իհարկե, գիտեմ ինչ է ասել Ռուսաստանի դեսպանը։ Նա մամուլի ազատությունն անվանել է Ռուսաստանի զարգացման նյուանս։ Դեսպանը չգիտի Ռուսաստանի սահմանադրության 29-րդ հոդվածը, եւ ենթադրում եմ, որ արտգործնախարարությունը պետք է նրան բացատրի, որ դա ոչ թե նյուանս է, այլ Ռուսաստանի դաշնության հիմնական օրենք։ Ավելի լավ կլիներ Դորոխինը զբաղվեր իր անմիջական պարտականությամբ, Ռուսաստանի քաղաքացիների պաշտպանությամբ Ադրբեջանում եւ ներկայացներ Ռուսաստանը Ադրբեջանում, ոչ թե հակառակը։ Եթե նա ցանկանում է Ռուսաստանում Ադրբեջանի դեսպան դառնալ, ապա պետք է դիմի Իլհամ Ալիևին։ Азербайджана в России, ему надо обратиться к Ильхаму Алиеву. Նախ պիտի խնդրեմ ձեզ մեկնաբանել այն իրավիճակը, որ ստեղծվեց Էխո Մոսկվայի ռադիոկայանի թղթակցի այցի շուրջ Ղարաբաղ կատարած, և դրան հետևած հայտարարությունը, որ արեց Ադրբեջանում Ռուսաստանի դեսպանը։ Բավական հետաքրքիր միջադեպ էր և ուսանելի մի շարք առումներով, թվալ պարագայում գովել էր կոնկրետ լրատվամիջոցի դիրքորոշումը, որ չնահանջեց իր սկզբունքներից և կոշտ, ինչ-որ տեղ նույնիսկ կոպիտ մեկնաբանություններով հանդես եկավ, որ իմաստը մոտավորապես հետևյալն էր, որ մեր լրագրողը գնալու է այնտեղ, որտեղ ուղարկելու է խմբագիրը, և ի տարբերություն որոշ լրատվամիջոցների, մենք գերադասում ենք տեղում ծանոթանալ իրավիճակին մեր լրագրողների աչքերով և այն ներկայացնել մեր լսարանին։ Սա այն եզակի ճեղքումներից էր Ղարաբաղի շուրջ տեղի կատվական այդ պատնեշի ստեղծման, որ փորձում է անել Ադրբեջանը։ Շատ քիչ լրատվամիջոցներ նման սկզբունքային դիրքորոշումներ ունեն, և այս առումով դա շատ գովելի էր ուղղակի։ Եվ մինչ Կազանի առաջիկա հանդիպման մասին խոսելը, կխնդրեի մեկնաբանեք ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հայտարարության այն մասը, որտեղ կոչ է արվում կողմերին, որ սադրիչ գործողությունների չդիմեն, հայտարարություններ չանեն, որոնք կարող են խանգարել խնդրի բնականոն և խաղաղ կարգավորման ընթացքին, այն էլ այս վճռորոշ պահին։ Բոլորս էլ հասկանում ենք, այդ թվում բնականաբար համանախագահները, որ այս խաղաղությունը բավականին փխրուն է, և շատ դեպքերում այն երբեմն ոչ թե ռազմական գործողությունների սկիզբը, այլ հերթական սադրանքը մազից է կախված լինում։ Նույն համանախագահները շատ լավ գիտեն Ադրբեջանի Գեշ Խասյաթը ամեն մի կարևոր միջոցառումից կամ բանակցությունների ոչ թե կարևոր փուլից առաջ սահմաններում ապակայունացնել վիճակը, լարվածություն ստեղծել։ Սերույթին համանախագահների վճռականությունը ինչպես մի շերիքեց կոնկրետ հասցեով ուղղել իրենց այս դիմումը, այդուամենայնիվ կարծում եմ բոլորի համար պարզ է, որ սա վերաբերում է առաջին հերթին Ադրբեջանին, այսինքն Կազանի հանդիպումից առաջ ձեզ խելոք պահեք։ Սովորաբար
նախքան հանդիպումն է զինանոցի մի զգալի մասը պարփվում կողմերի, տվյալ դեպքում ավելի շատ Ադրբեջանի։ Չգիտես ինչու հայկական կողմի զինանոցում, զինանոցը նկատի ունեմ ճակերտներում, ոչ անպայման զենքերը, չգիտես ինչու հայկական կողմի զինանոցում նախքան նման ոչ թե ճակատագրական, այլ կարևոր հանդիպումները ոչ մի իրական գործիք չի ճարվում։ Սա ինձ համազարմանալի, հասկացանք, որ մյուս կողմի գործիքը լավը չէ։ Վատագույն դեպքում մենք պատասխանում ենք կրակոցին կրակոցով։ Եթե չեն կրակում, մենք էլ չենք կրակում։ Եվ մեր այս ամբողջ քաղաքականությունը հայկական երկու կողմերի արձագանքային, անդրադարձային է, ուրիշ ոչինչ։ Սա ինքնին շատ վատ երևույթ է։ Կարծես թե մենք Ադրբեջանի առիթով ակտիվանալուց բացի սեփական նախաձեռնության ոչ մի հիմք կամ առիթ չենք ունենում։ Հայկական երկու պետությունները չունեն հստակ մարտավարություն այս հարցում։ Այս մասին բազմից խոսվել է, ես չգիտեմ որքանով իմաստ որված հերթական անգամ խոսելը, բայց այս իրավիճակում, այս իշխանությունների օրոք ուղղակի որից է հայեցակարգ, որից է մարտավարություն չի մշակվում, մենք չունենք։ Սա շատ վատ երևույթ է։ Գիտեք, մենք ուղղակի հրաշալի զինանոց կարող ենք ունենալ նույն այդ բանակցային գործընթացում, եթե Խելամիտ դերաբաշխում անենք, եթե չոչնչացնենք Ղարաբաղյան գործոնը, եթե երկու հայկական գործոնները համերաշխ հանդես գան բանակցային գործընթացում։ Բայց ցավոք սրտի պաշտոնական Երևանը ճզմել է պաշտոնական Ստեփանակերտին, սա իրականությունը։ Մինչդեռ պաշտոնական Երևանը կարող էր իրեն հասու, իրեն հարիր քայլերը անել, պաշտոնական Ստեփանակերտը կարող էր իրեն հասու, իրեն հարիր քայլերը անել, եւ այս երկողմանի քայլերը կարող էին համատեղ ինչ որ արդյունքի բերել։ Բայց մենք նստում ենք թախտին ու սպասում բախտին, տեսնենք կազանում ինչ կլինի։ Մամուլի վերլուծաբանները հիմնականում գերիշխում է այդ վերլուծություններում այն տեսակետը, որ կազանում ոչ մի փաստաթուղթ էլ չի ստորագրվի։ Ձեր կարծիքը այս առնչությամբ ո՞ւմ է։ Անկեղծորեն ասած, իմ կարծիքով այնքան էլ կարևոր չէ այդ հարցը, կազանում կստորագրվի թե չի ստորագրվի, կամ շեշտադրումը փոխեմ, կազանում կստորագրվի թե չի ստորագրի, թե մեկ այլ տեղ կստորագրի։ Կարևորն այն է, կարևորը պարզելն է, թե մենք ինչ ենք արել և ինչ ենք անում, որպեսզի հայանպաստ լուծում լինի բանակցային գործընթացում։ Չգիտեմ, շատ հնարավոր է, որ կազանում ոչինչ էլ չլինի, թեև երևի չպիտի բացառել, թեկուզ չնչենիսկ հնարավորությունը հիմնական սկզբունքների շուրջ համաձայնություն ձեռք բերելու գործում։ Ես դա չեմ բացառում բոլոր դեպքերում, թեև շատ ավելի հավանական է, որ ոչ մի պայմանավորվածություն էլ ձերք չբերի։ Բայց մենք շատ հաճախ թերագնահատում ենք ցանկացած միջոցառում, ցանկացած փաստաթուղթ, իսկ փաստաթուղթը ավելանում է փաստաթղթին, հանդիպումը ավելանում է հանդիպմանը, միջադեպին ավելանում է միջադեպ, և դրաբես ինչպես բնության մեջ ոչ մի բան անհետ չի կորչում, ոչ մի էներգիան հետ չի կորչում, նույնը բանակցային գործընթացում։ Մենք միշտ թերագնահատում ենք այս կամ այն հանդիպումը, ոչ մի կարևոր բան չեղավ, այս կամ այն փաստաթուղթը, դա իրավական ուժ չունի կամ պարտադիր ուժ չունի և այլն, ու կարծես թե չենք էլ նկատում, որ նման թող որ պարտադիր ուժ չունեցող փաստաթղթերի թիվը արդեն տասնապատկվում է, որ ասենք նման հանդիպումներում անընդհատ ինչ-որ փոփոխություններ է լինում, որ մենք չգիտենք էլ, կասկածում եմ կամ ավելի շատ համոզված եմ, որ դրանք հայանպաշտ չեն։ Մնակասում եմ, որ 3 ամիս առաջ Սոչիում ներկայացված վերջին տարբերակն է քննարկվում, որից է մեկը հանրությունից գիտի, թե ինչ է փոխվել վերջին նախորդ տարբերակում, ինչ է ավելացվել, ոչինչ չգիտենք։ Ես տարակուսում եմ շատ ժամանակ, երբ Ղարաբաղի պաշտոնյաներն էլ են այդպես խոսում, որ իրենք էլ չգիտեմ ով պիտի իմանա։ Բարի երեկո, Թաթուլ։ Ողջույն, Նոնա։ Նախ պիտի խնդրեմ մեկնաբանել այն իրավիճակը, որ ստեղծվեց Էխո Մոսկվայի ռադիոկայանի թղթակցի IC հետ կապված Ղարաբաղ կատարած, եւ դրան հետեւած հայտարարությունը, որ արդեն իրեն թույլ տվեց Ադրբեջանում Ռուսաստանի Դաշնության դեսպանը։ Գիտեք, ինձ զարմացնում է, որ Ռուսաստանի նման հզոր պետության դեսպանը նման
տվյալ դեպքում նման մանր հարցերով է զբաղվում, Ռուսաստանը Ադրբեջանի հետ ունի բազմաթիվ խնդիրներ, բազմաթիվ պրոբլեմներ, եւ լավ կլիներ, որպեսի հենց այդ հարցերով զբաղվեր եւ ոչ թե միջամտեր, այսպես ասեմ, Ղարաբաղի ներքին գործեր, եւ մանավանդ այն իմաստով, որի վերջը լրագրող է Ազատը եւ նա իրավունք ունի գնալու աշխարի ցանկացած կետ, եւ լրագրողի առավելությունը հենց դա է, լրագրողի ազատությունը հենց դա է, որ նա գնում է այնտեղ, որտեղ շատ դեպքերում դիվանագետները կարող են եւ չգնալ, թեև նաեւ ռուս դիվանագետներն են միշտ այցելում Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, բանակցություններ վարելու Լեռնային Ղարաբաղի ընտրված իշխանությունների հետ, այնպես որ այստեղ ես կարծում եմ, որ ուղղակի չարժի մեծ ուշադրություն դարձնել այդ խնդրին։ Լավ, եւ արդեն ացենք այսօրվա բուն թեմային, եւ այդ առնչությամբ հարցս հետեւյալն է, որ Կազանում կայանալիք նախագահներ Մեդվեդևի, Ալիևի եւ Սարգսյանի հանդիպումից առաջ կոչ արվեց մյուս 3 նախագահների կողմից այս իրավիճակում չանել այնպիսի քայլեր, որոնք կարող են լինել սադրիչ, եւ կոչ արվեց նաեւ, որ կարողանանք մանրամասնել այն քայլերի քննարկումը իրականացնել, որոնք պետք է բերեն խնդրի խաղաղ կարգավորմանը։ Այս մանրամասները ինչպիսին կարող են լինել եւ ինչ քայլերի մասին է խոսքը։ Տեսեք, նախ ուզում եմ մի հետաքրքիր մանրամասն ասել։ Առաջին անգամ այն փաստաթուղթը, որի հենքով ձևավորվեց Մադրիդյան փաստաթուղթը, առաջին անգամ կողմերին ներկայացվեց 2005 թվականի օգոստոսի 27-ին Կազանում։ Ես այդ հանդիպումը լուսաբանել եմ, եւ դա եղել է այն հանդիպումներից նախագահների, երբ որ ոչ նախագահները, ոչ արտգործնախարարները եւ ոչ էլ Մինսկի խումբը որևէ հայտարարություն չի արել, եւ ուղղակի այդ հանդիպումից հետո գնացին Ձիարշավարան, շատ եմ հիշում, բայց հենց այդ օրը ներկայացվեց մոտ կեսերջանոց փաստաթուղթ, որի հենքով իդեպ տարիների ընթացքում ձևավորվեց այդ 14 կետանոց մադրիդյան առաջարկը, որը այսօր իպահ է դրվել ԵԱՀԿ դեպոզիտարիա, եւ որի առաջի կետում հստակացվում է, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը պետք է որոշվի պլեբիսցիտով, որը կարելի ասել հանրաքվեով։ Այդ փաստաթղթի երկրորդ կետում խոսք է գնում միջանկյալ կարգավիճակի մասին, որի շուրջ վերջերս Քչախոս Անջեյ Կասպերշիկներ մանրամասներ հաղորդել, եւ ավելացնեմ, որ այդ միջանկյալ կարգավիճակը ընդհատում է այսօրվա Ղարաբաղի ստատուս քվոյի ամրագրում, այսինքն սա նշանակում է, որ Լեռնային Ղարաբաղը իրավունք է ունենում ստանալ արտասահմանյան օգնություն, իրավունք է ունենում մասնակ այցեր, նրանց իշխանությունների ներկայությունների իրավունք են ունենում կատարել արտասահմանյան այցեր, եւ այլ, այսինքն համարյա ճանաչված երկրի կարգավիճակ է ստանում միջանկյալ կարգավիճակը նախքան ռեֆերենդումը։ Այս երկու կետերը, որ ես գրեթե ուղակի մեջբերում արեցի մադրիդյան փաստաթղթից, լավագույն կետերն են այս փաստաթղթի։ Մյուս կետերը վատն են կամ շատ վատն են, որտեղ արդեն մյուս կետերում խոսվում է պատերազմի հետևանքների վերացման մասին, այսինքն տարածքներ, ապա շրջափակում փախստականներ եւ մյուս հարցեր, կոմունիկացիաներ նաեւ, եւ այստեղ իհարկե բանավեճ կա, թող որևէ մեկը չներկայանա որպես հաղթողական ծրագրի հենակ պարտվողականի մեջ մեղադրի, խնդիրը հետևյալի մեջ է. Հայաստանի բոլոր 3 նախագահները տարածքներ զիջելու հարցում գրեթե նույնչափ տարածքներ են պատրաստական եղել զիջելու։ Սա փաստ է, եւ սա թող որևէ մեկը չփորձի հերքել։ Կոնկրետ, եթե ես ներկայացնեմ մանրամասներ, ինչ է նշանակում Մադրիդյան փաստաթուղթը, ապա ձևակերպումը կարելի է հետևյալը տալ. Լևոն Տեր-Պետրոսյանի գովերքած 97 թվականի տարբերակ պլյուս ռեֆերենդումի խոստում, բայց մինուս Քելբաջար. Այսինքն, այն մարդիկ, ովքեր հետևում են բանակցություններին, կարող են հասկանալ, թե սա ինչ է նշանակում։ Ռոբերտ Քոչյանի իշխանությունը ստացավ Մադրիդյան փաստաթուղթը, բայց չհասցրեց դրա շուրջ բանակցություններ վարել։ Թեև պիտի նշենք, որ հենց Ռոբերտ Քոչյանի իշխանությունը եւ նրա արտգործնախարարը բանակցեցին այդ փաստաթուղթը, բայց այդ փաստաթղթին ոչ Հայաստաններ, այո ասել, ոչ Ադրբեջանը, ոչ Հայաստաններ, ոչ ասել, ոչ Ադրբեջանը ժամանակ չեղավ։ Հայաստանում տեղի ունեցավ իշխանապողություն, եկավ երրորդ նախագահ եւ շարունակվեցին բանակցությունները։ Իմ տեղեկություններով հայկական կողմը պատրաստակամություն է հայտնում այո ասելու Մադրիդյան փաստաթղթի վերջին տարբերակին, որի անունն է Սոչիի առաջարկներ, որի մասին խոսեց նաև վերջի այդ ընթացքում Մինսկի խմբի ֆրանսիացի համանախագահը։ Իմ տեղեկություններով հայկական կողմը պատրաստ է որպես բանակցությունների հիմք ընդունել այն փաստաթուղթը, որը Մադրիդյանն է, բայց որը ունի մի մեծ
մինուս համեմատած, այսպես ասեմ, մայր Մադրիդյանի հետ, եթե Մադրիդյան փաստաթղթում փորձեր արվում Քելբաջարի հարցը լուծել ռեֆերենդումից հետո, այսինքն այս երկու հարցերը իրար կապվում էին, ապա իմ տեղեկություններով հայկական կողմը պատրաստակամություն է հայտնում Քելբաջարը հետ վերադարձնել մինչև ռեֆերենդումի անցկացումը որևէ X ժամանակահատվածում։ Սա է այն մինուսը, որ կա այսօրվա նորացված Մադրիդյանը կամ Սոչիի առաջարկները։ Տարածքներ հանձնելու իմաստով բոլոր փաստաթղթերում հայկական կողմը պատրաստակամություն է հայտնում 6 շրջան վերադարձնելու։ Սա լավ է թե վատ, պիտի հայ ժողովուրդը այս հարցին պատասխանտա։ Եվ ես կարծում եմ, որ որևէ նախագահ Հայաստանում չի կարող գնալ նման զիջումների առնվազը հարցը չդնելով ռեֆերենդումի։ Այսինքն սա այնպիսի ցավոտ խնդիր է, որ որևէ նախագահ, նույնիսկ եթե ունենա լայն քաղաքական ժողովրդի աջակցությունը, կարողանա գնալ նման ցավալի, իրոք ցավալի եւ պատմական առումով զիջումների կամ փող զիջումների, ոնց ուզում եք սա անցնել։ Հավատեսություն չունեմ, որ ուր որ է, գուցե կազանում ինչ-որ թուղթ ստորագրի, ես դժվարանում եմ ասել։ Տեսնենք, պիտի ուղակի սпасել կանխագուշակություններով չզբաղվենք, տեսնենք թե կազանում ուղակի ինչ տեղի կունենա, բայց մյուս կողմից փաստ է, որ որոշակի ճնշում է բանեցվում երկու կողմերի վրա։ Ճիշտ է, Հայաստանում ասում են, որ Հայաստանի վրա է միայն բանեցվում ճնշումը, իշխանությունն ասում է, չէ, Ադրբեջանի վրա, բայց ինչքան ես եմ հասկանում, հետևելով գործընթացի տրամաբանությանը, ոչ թե իշխանական կամ ընդդիմադիր գործիչների հայտարարություններին, կարծեք թե միջազգային հանրությունը գտել է լավ պահ իրենց ընկալմամբ, այն իմաստով, որ Հայաստան այսօր բավականին բարդ վիճակում է, այն իմաստով, որ տնտեսապես մենք շատ վատ վիճակում ենք, այսինքն պարտքեր ենք վերցնում, որ աշխատավարձեր բաժանենք։ Մի խոսքով, ինձ թվում է, որ հայկական կողմի վրա ճնշումներ են բանեցվում, բայց նաև ճնշումներ են բանեցվում ադրբեջանական կողմի վրա։ Արդյոք այդ ճնշումները բավարար կլինեն, որպեսզի նրանք կազանում ինչ-որ թուղթ ստորագրեն, ես դեռևս խիստ կասկածներ ունեմ։ Բարի երեկո։ Նախ պիտի խնդրեմ գնահատական տակ այն իրավիճակին, որ ստեղծվել է Էխո Մոսկվի ռադիոկայանի թղթակցի IT առնչությամբ Ղարաբաղ կատարած IT և դրան հետևած արդեն դեսպանի հայտարարության։ Ես ճիշտ ասած առանձնապես չէի ուզենա ծանրանալ ոչ այդ IT, ոչ դեսպանի հայտարարությանը, բայց քանի խոսքը գնաց Ռուսաստանի մասին և Ռուսաստանի դեսպանի, ես կուզենա ինձ շատ ավելի կհետաքրեր, թե Ռուսաստանի դեսպանի և արտգործ նախարարությունը ընդհանրապես ինչ բացատրություններ կտա Հայաստանի հանրությանը, որպես ռազմավարական պաշտոնական դաշնակցի ժողովրդի հանրությանը, այն բազմամիլիոն գործարքներին, նորագույն զինատեխնիկայի, որը ընթացքում վաճառվել է Ադրբեջանին և պատրաստվում են շատ ավելի նոր մոդիֆիկացիայի նոր զինատեսակներ վաճառել Ադրբեջանին։ Լավ, սա իհարկե հարակից անդրադարձ էր ուղիղ հարցին։ Այնուամենայնիվ հիմա անցնենք բուն թեմային և կխնդրեի գնահատական տակ, թե մենք այս պահին Կազանին ընդառաջ ինչ հանգրվանում ենք գտնվում Ղարաբաղի խնդրի կարգավորման և բանակցությունների ընթացքում։ Շատ վտանգավոր, ընդհանրապես Մադրիդյան սկզբունքները, որոնք այսօր դրված են Սեղանին, իրապես սպառնալիք են ներկայացնում Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության անվտանգությանը։ Այն, որ այդ սկզբունքներում ամրագրված դրույթները, մասնավորապես տարածքների հանձնելու, ազատագրված տարածքներին եմ ասում, մասն է խոսքը, հանձնելու դրույթը արդեն ընդունվել է բոլոր Հայաստանի 3 նախագահների կողմից այդ 3 ժամանակաշրջաններում, էլ հենց ինքը շատ բան է խոսում, թե ինչ վիճակում է մեր պետականությունը այսօր գտնվում։ Եվ երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը ժամանակին դրա պատրաստակամությունը հայտնում եւ բաց ասում էր դրա մասին, դեռ ինչ որ տեղ կարելի էր ընկալել, բայց երբ որ դրան հաջորդած ուժը, որը իրեն հրճակում է հարենասիրական ՌԴՀ-ի ուրեմն սկզբունքներին դավանող ուժ, եւ ինքն է այսօր այդ ուժի ներկայացուները, հանրապետական կուսակցության ներկայացուները հպարտանում են, որ իրենք այսօրվա իշխանությունները պատրաստ են ուրեմն մադրիդյան սկզբունքները ընդունել, իսկ այ Ադրբեջանը պատրաստ չի, ինչ որ մեղադրանք է ներկայացնում, ուղղակի զավեշտի է մոտենում, որտեղ այդ սկզբունքներով արդեն բոլորի համար պարզ է եւ ակնհայտ, որ հանձնվելու են ազատագրված տարածքները
5 կամ 6 շրջան, կամ նույնիսկ 7 շրջան, եթե նորացված տարբերակը, հա, մինուս կելպաճար տարբերակը ընդունվի, եւ այդ խայտառակ տարբերակին ինչ որ հպարտությամբ ասում են, որ մենք պատրաստ ենք դրան, բայց Ադրբեջան դրան պատրաստ չի։ Նրանք պետք է բացատրություն տան հայ ժողովրդին եւ Հայաստանի հանրությանը, թե այդ ինչ սկզբունքներ են, որ իրենք համաձայնվել են, եւ ինչ հիմունքներով են պատրաստվում հանձնել այդ ազատագրված տարածքները մեկ։ Մադրիդյան սկզբունքները ոչ լեգալ են եւ ոչ էլ լեգիտիմ։ Նրանց ոչ լեգալությունը սկսվել է այն բանից հետո, երբ որ Մինսկի ձևաչափը խախտվել է եւ պաշտոնապես Մինսկի ձևաչափում ընդգրկված Լեռնային Ղարաբաղի ընտրված ներկայացուցիչները դուրս են հայտնվել բանակցային գործընթացից, բանակցային սեղանից, ուղակի բանակցային կողմ հանդիսանալուց, ուրեմն այդ հնարավորությունը զրկվել են եւ այսօր միջնորդավորված են ընդհանուր ներկայացված Հայաստանի իշխանությունների միջոցով։ Այդ պահից ի վեր արդեն այս գործընթացը լեգալ չէ եւ մադրիդյան սկզբունքները չեն կարող համարվել լեգալ, դա մեկ։ Երկրորդ, Ադրբեջանը բազմիցս խախտել է բանակցային այն հենքը, որին ինքը համաձայնություն է տվել։ Այդ թվում այն երեք հիմնական սկզբունքները, որոնք որ նույնիսկ Հայաստանը ընդունել է այդ սկզբունքները, եւ թե Ակվիլայում, թե Մուսկոկայում, դուք հիշում եք, նաեւ այս վերջին Դովիլի, ուրեմն հայտարարության ժամանակ ընդհանրապես հաստատվեց նախորդ ուրեմն պայմանավորվածությունների ըստեյության, այդ Մուսկոկայի եւ ուրեմն Ակվիլայի հանդիպումների ժամանակ եւ նաեւ Աստանայում ստորագրված ըստեյության այդ փաստաթղթում ընդունվել է, որ պետք է բանակցային հենք հանդիսանան երեք հիմնական հիմնարար սկզբունքները Հելսինկյան եզրափակիչ ակտի, այն է ազգերի ինքնորոշման իրավունքը, տարածքային ամբողջականությունը եւ ուժի բացառման, ուժի կիրառումը բացառման եւ ուժի սպառնալիքի բացառման սկզբունք։ Այս պայմաններում, երբ որ միակողմանի բազմաթիվ անգամ խախտվել է բանակցային հենքը, ինչպես կարող է այդ բանակցային հենքի հիման վրա ձևավորված որևէ փաստաթուղթ լեգալ լինել եւ ընդունելի լինել Հայաստանի համար։ Այս պարագայը այդ իմաստով ես նորից եմ կրկնում, մադրիդյան սկզբունքները ոչ լեգալ են եւ ոչ էլ լեգիտիմ եւ չեն կարող հանդիսանալ որևէ որոշման եւ որևէ լուծման, Լեռնային Ղարաբաղի խնդրի որևէ լուծման հենք։ Այնուամենայնիվ դա որպես հենք է ընդունվում եւ այս պարագայում մենք ինչ կարող ենք ակնկալել Կազանում կայանալիք հանդիպումից եւ ինչ զարգացումներ, այսինքն ինչ կարող ենք կանխատեսել այս հանդիպումից։ Ուրեմն նախ ես ուզում եմ ասեմ, որ այն, որ ինչ որ փաստաթուղթ կարող է ստորագրվել այսօրվա գործող իշխանությունների կողմից, դա դեռ չի նշանակում, որ դա վերջնական փաստաթուղթ է Հայաստանի Հանրապետության համար եւ Հայաստանի հանրության համար։ Այն իմաստով, որ այսօրվա իշխանությունները նախ չեն իրավասու չեն ներկայացնել Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը եւ իշխանություններին եւ ժողովրդին, նախ երկրորդը ունեն էական լեգիտիմության պակաս, այդ թվում միջազգային ռեմացիաներում ներկայացնելու Հայաստանի հանրության շահերը։ Երկրորդը, մի անգամ մենք նման փորձ ունենք, երբ որ հայ-թուրքական այդ խայտառակ արձանագրությունների կնքումից հետո, հա, որը որ իր մեջ պարունակում էր նախապայմաններ, ազգային ուժերը համախմբվեցին եւ որոշակի էական մոբիլիզացիա իրականացրեցին ժողովրդական նաեւ զանգվածների, որը որ թույլ տվեց ճնշել իշխանությունների վրա եւ թույլ չտալ գոնե ինչ որ փոփոխություններ մտցվեց նաև համանդատական դատանի միջոցով եւ թույլ չտալ, որ այդ ձևով հենց ստորագրմանը գնա նաև վավերացմանը, այսինքն որոշակի զսպող հանգամանք հանդիսացավ, եւ ես վստահ եմ, որ Ղարաբաղի հարցում շատ ավելի մեծ ալիք կբարձրանա, եթե հանգարդ գործող իշխանությունները համարձակվեն այդ տեսքով, այսինքն տարածքները զիջելու տեսքով, ինչ որ պայմանավորվածություններ ձեռք բերեն եւ դրա տակ ստորագրեն։ Այսինքն, եթե կարճ ձևակերպելու լինենք, որը կարող է լինել հեռանկարը, պարտադրված պատերազմ, թե պարտադրված խաղաղություն զիջումների գնով։ Ուրեմն ես կտրականապես դեմ եմ, երբ որ այլ ընտրանք նման կերպ է դրվում։ Հենց մադրիդյան սկզբունքներն են տանում դեպի պատերազմ։ Մենք հենց որ մեկ շրջան, մեկ քառակուսի կիլոմետր այդ պաշտպանական գծից, պաշտպանական գիծը խախտելով հանձնեցինք, այդտեղ արդեն ոչ մեկ չի կարող երաշխավորել մեր անվտանգությունը։ Միջազգային ուժերի մասին խոսք լինել չի կարող, քանի որ մենք բազմաթիվ տեղեր տեսել ենք, որ միջազգային ուժերը անզոր են գտնվում, երբ որ էսկալացիա է տեղ ունենում, ուրեմն կոնֆլիկտի։ Հիմա պատերազմը ինչի տեղի չի ունեցել մինչև հիմա։ Որևէ միջազգային երաշխիք չի կարող զսպել այս պարագայում Ադրբեջանին, Ադրբեջանը զսպում է ընդամենը մեկ բան, որտեղ նա գիտի, որ նա եթե սկսի պատերազմ, տանուլ է տալու այդ պատերազմը։ Խմբագրի այսօրվա հյուրերի համար պատրաստած ընդհանուր հարցերը երկուսն են։ Նախ ներկայացնեմ առաջինը։ Ինչպես եք գնահատում Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման գործընթացի լուսաբանումը հայաստանյան, ադրբեջանական եւ միջազգային մամուլում։
Կարծում եմ Ղարաբաղյան հարցի լուսաբանումը երբեք ոչ միտեղ ամբողջական չի եղել։ Դա իհարկե երկու կողմերի համար հարցի նուրբ եւ ցավոտ լինելով է պայմանավորված եւ դրա համար Էխո Մոսկվի ռադիոկայանի լրագրողները կգործողվեն այդ տարածաշրջան, այդ թվում եւ Լեռնային Ղարաբաղ, որպեսզի ավելի ցավալուն եւ ամբողջական տեղեկատվություն տրամադրեն հարցի վերաբերյալ։ Ինչն անհրաժեշտ է հենց այն պատճառով, որ կողմերը, այդ թվում եւ միջազգային լրատվամիջոցները հարցն օբյեկտիվ չեն լուսաբանում, որովհետեւ ոչ բոլորն են հասնում Լեռնային Ղարաբաղ։ Որքան էլ տարօրինակ է, Ղարաբաղի թեման ավելի ակտիվ է ֆրանսիական եւ ամերիկյան լրատվամիջոցներում, քան ռուսականում։ Ռուսական լրատվամիջոցները նախընտրում են լռել, չցանկանալով փչացնել հարաբերությունները որևէ կողմի հետ։ Կարծում եմ, այդ քաղաքական կորեկտությունը վնասում է գործին, սարեցնում իրավիճակը եւ չի նպաստում հարցի լուծմանը։ Շատ դժվար է ընդհանական գնահատական տալ, ընդհանրապես մամուլին, կարելի է կոնկրետ գնահատական տալ Ղարաբաղյան մամուլին, հայաստանյան մամուլին, ադրբեջանական մամուլին, ռուսաստանյան մամուլին, ընդհանուր առմամբ դժվարանում եմ ասել, միանշանակ է գոնե այն, որ համենայն դեպս այնպես չի լուսաբանվում, ինչպես որ կցանկանային գոնե մենք, ասենք կցանկանային Ղարաբաղում, Հայաստանում, բայց նախքան դժգոհելա, նախքան գնահատական տալը, մենք պիտի հասկանանք, թե ինչու է այդպես։ Եվ կրկնեմ, ես մեղավորներ ուրիշ տեղ չեմ փնտրելու, նաև այս զրույցում փորձենք պարզել, թե մենք ինչ ենք արել եւ ինչ ենք անում, որպեսզի Ղարաբաղյան հիմնախնդիրը լավ լուսաբանվի, անաչար լուսաբանվի, որքան անաչար, այնքան մեր օգտին։ Սա մեր գլխավոր հաղթաթուղթն է, որ բոլորը օգտագործում են, մեզնից բացի կամ կարող են օգտագործել, անբավարար է լուսաբանում միանշանակ, բայց այստեղ կա մի կարևոր հանգամանք, հիմնական պատճառը պիտի որոնել հենց Ղարաբաղում, Ղարաբաղից դուրս եկած ինֆորմացիայով, Ղարաբաղի տեղեկատվական դաշտի վիճակով, ինչքան էլ ես դժգոհ լինեմ, ասենք, հայաստանյան մամուլից այն առումով, թե ինչպես է լուսաբանում Ղարաբաղյան իրադարձությունները եւ կոնկրետ բանակցային գործընթացը, միևնույն ժամանակ ինքս որպես լրագրող հասկանում եմ, որ ինչ աղբյուրներ կան նույն լրատվամիջոցների ու լրագրողների տրամադրության տակ, ինչից կարող են օգտվել։ Ես գիտեմ իմ գործընկերներին, որ շաբաթներով ամիսներով տանջում են, չեն կարողանում Ղարաբաղի արտգործնախարարությունից կամ նախագահականից ուղղակի մի ինֆորմացիա ստանալ։ Էլ չեմ ասում, որ տեղեկատվական դաշտը մեղմ ասած թերզարգացած է։ Այսքան տարի անկախ երկիր ենք, բայց չունենք, Ղարաբաղը չունի գոնե մեկ տեղեկատվական գործակալություն կամ փաստեր, որ պարզապես աբսուրդ են ու անմարսելի, չհասկանալի։ Մենք Ղարաբաղում հաճախ են բողոքում, որ ճանաչված ենք, համապատասխան ռեսուրսներ չունենք, բայց նման պայմաններում երիտասարդ կարևորում է տեղեկատվական դաշտի առաքելությունը։ Առավել եւս քո ճանաչվածության պայմաններով տեղեկատվական դաշտը կարող է նպաստել երակի մեծ պատասխանատվություն առաքելությունն նպաստելու քո ճանաչվածությանը, բայց տեղեկատվական դաշտը ամենախեղճ վիճակում է։ Կա Ղարաբաղյան խնդիր, ինչպես իմ գործընկերներից մեկը Մավել Սարգսյանն էր ասում, կա Ղարաբաղյան կարգավորում, կա Ղարաբաղյան հիմնախնդիր, բայց չկա Ղարաբաղ։ Ղարաբաղը չկա որպես տեղեկատվական առիթ, հասկանում եք, սա է վատ։ Հիմա այս պայմաններում դժգոհել Ղարաբաղից դուրս Ղարաբաղյան հիմնախնդրի լուսաբանման մասին առնվազն արդարացիչ է։ Նամանավան բուն Ղարաբաղում Ղարաբաղյան հիմնախնդիրը չի լուսաբանում գրեթե։ Ես միշտ կատակով ասում եմ, Ղարաբաղում Ղարաբաղյան հիմնախնդիրը հրատապ չէ։ Շատ վատ լուսաբանում է տեղ ունենում ըստ էության Հայաստանի հանրությունը, լավատեղյակ չէ, թե ինչ է տեղի ունենում բանակցային գործընթացում, որքան էլ գաղտնի լինի այդ գործընթացը, վաղուց արդեն ժամանակն է, եթե մոտեցել է այն պահը, երբ որ ճնշումները մեծացել են եւ այսօրվա իշխանությունները կարող է վաղ ասել, որ մենք ստիպված ենք ստորագրել, իսկ իրենք ինչ են անում, գիշերը ստորագրում են, առավոտ գալիս ասում են ստիպված ստորագրել ենք, հա, ապա պետք է ուրեմն նախորոք հանրության տեղեկացնել, որ հանրությունը իր դիրքորոշումը հայտնի, որ մարդիկ իմանան ինչի են գնում, որ պատրաստ է արդյոք հայ ժողովուրդը, Հայաստանի հանրությունը հանձնել ազատագրված տարածքները, եւ ինչի դիմաց,
որպիսի մեր այսօրվա իշխանությունները պահպանեն իրենց իշխանությունը, դրա դիմաց ենք մենք հանձնում այդ տարածքները, որ միջազգային համայնությունը իրենց օգնի պահպանել իրենց իշխանությունը, թե որ մեր օլիգարխները հանգած մի քանի կոպեկ վնաս չկրեն, հա, ինչ որ պրոցեսների արդյունքում, եթե դրա դիմաց ենք մենք հանձնելու եւ ժողովրդը դրան համաձայն է, դա ուրիշ խնդիր է, բայց ես կարծում եմ, որ այդպես չէ, եւ համայնությունը դրան համաձայն չէ, եւ նման փաստաթուղթ չի կարող կնքվել, քանի որ ես վստահ եմ, որ իշխանությունները դա շատ լավ հասկանում են։ Միանշանակ դժվար է ասել, ընդհանուր առմամբ աղբը շատ է ձեր բոլոր նշածներում, բայց պիտի փորձել հասկանալ, որտեղ է, որտեղ կան ճշմարտության հատիկներ։ Ես ադրբեջանական լրատվամիջոցներին խիստ վերապահումներով եմ հետևում, այսինքն կարդում եմ, բայց գիտեմ որն է սուտ, որն է ավելի սուտ, որն է մոտ իրականությանը։ Հայկականի իմաստով էլ իհարկե նույնը կատարվում է, բայց հայկական լրատվամիջոցները շատ ավելի օբյեկտիվ են։ Միջազգային լրատվամիջոցներն էլ պիտի նշենք, որ երբեմն սպրդում են կարևոր տեղեկություններով, որոնք արժի նաև, այսպես ասեմ, արժի իգիտություն որպես ընդունել, եւ վերադառնալով ասեմ, քանի որ Ղարաբաղյան այս բանակցություններին է վերաբերում, ի վերջո բոլոր լրագրողները, բոլոր փորձագետները չեն, որ հնարավորություն են ունենում լավ կապեր ունենալ համանախագահների հետ, նախկին դիվանագետների հետ միջազգային եւ ստանալ լուրջ տեղեկատվություն։ Եվ այստեղ պետք է մեր համապատասխան մարմինները լավ աշխատեն։ Եվ գիտեք, ես երբեմն այնպիսի տպավորություն եմ ստանում, որ մերոնք մի հետ այնպիսի լավ փաստաթուղթ են բանակցում, որ այսինչ լավն է։ Իմ տպավորությամբ այդ փաստաթուղթը, որ այսօր նրանք քննարկում են, չէ, իրենք արդեն պիտի տված լինեն արտահոսք, որպեսզի զգային ժողովրդի արձագանքը, եւ դա շատ կարեւոր է, երբ որ այդ փաստաթուղթը բացվի, ես չգիտեմ ինչ ա լինելու։ Եվ երկրորդ ընդհանուր հարցը, ժողովուրդն իր լեզվով է ասում, այս Ղարաբաղի հարցը երբ է լուծվելու, այս հարցին պատասխան ունենք։ Ղարաբաղի հարցը լուծված է, Ղարաբաղի ժողովուրդը հրճակել է իր անկախությունը, ունի սահմանադրություն եւ սահմանադրությամբ ամրագրված տարածքներ եւ սահմաններ։ Հայաստանը պարտավոր է ճանաչել եւ Հայաստանի կողմից մեծ ուրեմն վնաս է տրվել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, երբ որ ժամանակին չճանաչվեց ուրեմն Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքը եւ ժողովրդի ինքնորոշման իրավունքը, եւ ոչ միայն Հայաստանի կողմից Մինսկի խումբը ունի մեծ մեղք Լեռնային Ղարաբաղի առջեւ, եւ Մինսկի խմբի անդամ բոլոր երկրները, այդ թվում համանախագահներ, կատարել են մեծ հանցագործություն, երբ որ Հելսինկիան եզրափակիչ ակտում ուրեմն ամրագրված իրավունքը չեն ընդունել այդ ժողովրդին որպես պատկան իրավունք եւ չեն ճանաչել այդ ժողովրդի կողմից հրճակված անկախությունը, ոնց որ անում են այլ դեպքերում, հա, Կոսովոյի դեպքում, Հարավային Սուդանի վերջերս դեպքում նաեւ, իսկ Ռուսաստանը նաեւ Աբխազիա եւ Օսետիայի դեպքում, դա վերաբերում է կարծես թե բոլորին, բացի Լեռնային Ղարաբաղի ժողովրդից, եւ այդ չճանաչման արդյունքում է, որ Ադրբեջանը սանձազերծեց ագրեսիան, դա էլ ուրիշ խնդիր է, որ պետք է պատասխանատվություն կրի ագրեսոր կողմը, որը որ հարձակվել է բնակության, խաղաղ բնակության վրա, փորձել է տեղահանել, եւ զգալի հատվածը դուք գիտեք, Մարտակերտից մինչեւ Համերա Ստեփանակերտ տեղահանեցին բնակությանը, հսկայական վնասներ է ուրեմն հասցրել այդ տեղի բնակությանը, եւ ոչ մի պատիժ մինչեւ որոշ չի կրել։ Իդեպ հետեւյալ բանը կա, որ անվտանգության խորհրդի 93 թվականի մի շարք բանաձևեր, որոնք կոչ էին անում դադարեցնել, հա, ուրեմն առանձնական գործողությունը եւ երկխոսել զորքերը, այդ բոլոր բանաձևերը խախտել է Ադրբեջանը, այսինքն հայկական կողմը բոլոր այդ բանաձևերին, հենց որ ընդունվում էր, հայկական կողմը դադարեցնում էր ռազմական գործողությունը եւ պատրաստակամություններ հայտնել հետ քաշվել նախկին դիրքերի, Ադրբեջանը շարունակում է ռազմական ուրեմն հարձակում եւ ագրեսիան տանուլ տալով հերթական շրջանը։ Ինչի, չգիտեմ ինչի, ոչ մեկ դրա մասին չի խոսում, եւ հայկական կողմը բանակցային նաեւ ընթացքում կարող է դա շատ լավ օգտագործել, որտեղ դա միջազգային նորմերով նաեւ ագրեսորը պետք է պատժվի, համապատասխան փոխհատուցում նաեւ պետք է տա ուրեմն ագրեսիայի ենթարկված կողմին, եւ որոշակի պատասխանատվություն պետք է կրի։ Ունեմ պատասխան։ Անկեղծորեն ասած, երբեք չեմ կիսել նման մտայնությունը, չէ, բացառությամբ շարժման առաջին տարիներին, երբ բոլորի հետ ես էլ ամբողջ ժողովրդով դուրս են գալիս հրապարակ, այս կամ այն եվրաչինովնիկի այցի ժամանակ, ու անդադար հարցնում ենք սրան-նրան, ինչ ասած, ինչ նորություն կա, երբ է հարցը լուծվելու, ինչ լավ խաբար կա, եւ այլն եւ այլն։ Բոլորս ենք այդ պայմաններում, բայց մոռանում ենք, որ 88-ից հետո շատ տարիներ են անցել։ Մեր ցավն այն է, որ մեր քաղաքական establishment-ը, մեր հանրությունը 88-ից դուրս չի գալիս, 88-ի հոգեբանությունից չի կարողանում դուրս գալ։ Մինչդեռ աշխարհը վաղուց է հեռացել 88-ից։ Միանգամայն նոր իրողություններ են, միանգամայն նոր իրավիճակ է, նոր հոգեվիճակ է, նոր տրամադրություններ են, բայց մենք 88
թիլակետից փորձում ենք հասկանալ աշխարը, որը պարզապես անհնար է։ Ուստի սա 88-ին ելակետ է, երբ է լուծվելու Ղարաբաղի հարցը։ Պատկերացեք լուծվել է, ասենք այն լուծումը, որ մենք ենք ուզում, այն հայանպաստ լուծումը, որ մենք ենք ուզում, ու հաջորդ օր առավոտյան արթնացել ենք, ինչ ենք անելու, ինչ է մեր երկրում փոխվելու, ինչ է փոխվելու մեր հարաբերություններում, ինչ է փոխվելու իշխանության որակի հարցում, իշխանություն ընդդիմություն հարաբերություններում, ընդդիմության որակի հարցում, հանրության որակի հարցում, ինչ է փոխվելու, ինչու ենք մենք այս սպասուղական վիճակում, չպիտի բեր լինի Ղարաբաղը, չպիտի սպասուղական աղբյուրի վիճակի աղբյուր լինի Ղարաբաղը, մենք ունենք շատ լուրջ խնդիրներ, որոնց լուծումով կարող ենք մերձեցնել Ղարաբաղի խնդրի լուծումը, ոչ թե Ղարաբաղի խնդրի լուծումը կարող է նպաստել մեր խնդիրների լուծմանը։ Մինչ այդ մենք ահագին խնդիրներ ունենք լուծելու, բարեկարգելով մեր երկիրը, եւ բարեկարգված երկրով մենք կարող ենք շատ ավելի հեշտ լուծել Ղարաբաղի խնդիրը։ Որոշակի առումով այդ խնդիրը լուծված է, ունենք այն, ինչ երազում էինք, ինչ նույնիսկ չէինք երազում, ունենք սեփական պետություն, երկրորդ հայկական պետականությունը բավականին զգալի տարածքով ու բնակչությամբ եւ բավարար ռեսուրսներով քաղաքակիրթ ու զորեղ երկիր ստեղծելու համար զբաղվենք դրանով, ոչ թե սպասենք, թե երբ է Ղարաբաղը հարցը լուծվելու։ Ղարաբաղյան հարցը շարունակում է մնալ թերևս միակ գործոնը, որը կարող է մոբիլիզացնել հայկական հասարակությանը եւ ընդվզում առաջացնել Արցախում, Հայաստանում եւ Սփյուռքում։ Ես իհարկե շատ հուսահատ եմ Հայաստանից, Արցախից, թե տնտեսական եւ ընդհանրապես քաղաքականությունը, բայց ես կարծում եմ, սա այն հարցն է, որի դեպքում ցավալի զիջումների դեպքում մենք կզգանք հետաքրքիր զարգացումներ, եւ կարծում եմ, որ իշխանությունների համար հեշտ չի լինելու գնալ նման զիջումների։ Սա իշխանություն, ընդդիմություն, երկխոսությունը չէ, սա լուրջ բան է, սա պատմական, մենք կարող ենք ականատես ունենք պատմական գործընթացի, այսինքն խոսքը վերաբերում է ի վերջո հող տալու։ Կարծես ամեն ինչ ասել ենք այս կապակցությամբ, ինչ նոր բան կարող ենք ասել։ Թերևս միայն պետք է հիշեցնենք նախագահին, որ ինքն իր կողքին ունի մի ամբողջ ժողովուրդ, որն ապրում է Հայաստանում, Ղարաբաղում եւ աշխարհի տարբեր երկրներում։ Եվ այս ժողովուրդը միշտ կլինի իր կողքին, քանի դեռ նա հաստատակամ է մինչեւ վերջ պայքարել Ղարաբաղի հարցի արդարացի լուծման համար։ Կհանդիպենք։ Հաղորդման գործընկերն է Report.am կայքեջը։ Report.am իրադարձություններն այնպես, ինչպես կան։